Ժողովուրդ, եկեք քննարկենք Yandex-ի ամենալկտի ու ագահ քայլը՝ թեյավճարներից պահվող տոկոսը։ Ուրեմն պատկերացրեք, դուք մարդուն լավ սպասարկել եք, ավտոդ մաքուր ա, նորմալ, ապահով տարել հասցրել ես։ Կլիենտը գոհ ա մնում, անձամբ քեզնից, ու որոշում ա հավելվածով քեզ մի 500 դրամ չայևոյ թողնի։ Ու հենց էդ պահին մեջտեղ ա ընկնում մեր սիրելի կազմակերպությունը ու էդ 500 դրամից էլ իրա 20-25 տոկոս կոմիսիան ա տանում։ Ախպեր ջան, էդ փողը ուղևորը իմ քրտինքի, իմ մարդկային վերաբերմունքի համար ա տվվել, դու էդտեղ ի՞նչ գործ ունես։ Դու քո հսկայական տոկոսը արդեն պատվերից պահել ես, հիմա էլ մտել ես անձամբ վարորդի գրպանը։ Ստացվում ա, որ կլիենտը ուզում ա վարորդին լավություն անի, բայց իրականում էլի ագրեգատորին ա կերակրում։ Իրենք էնքան-էնքան են ագահացել, որ նույնիսկ մեզ տված նվերից են փայ մտնում, ընդ որում, առանց մի գրամ ամոթի։ Տղերք ջան, ո՞վ ա նկատել ոնց ա ծրագիրը անամոթաբար կրծում ուղևորի թողած չայևոյը։ Գրեք քոմենթներում էս պաշտոնական թալանի մասին։